Նրանք ծնվում են որապացուցեն թե վերջը միտեղ դառնում է սկիզբ։ Նրանք ծնվում են որապացուցեն թե հրաշք չկա, այլ կա լոկ կարիք։ Նրանք ծնվում են որապացուցեն թե այնտեղ է լոկ սխրանքն սկսվում, որ վերջանում է ամեն մի հնար։ Ես արեցի այն, ինչ կարողացա անել, ուրիշները թողանեն ավելին։ Անցյալում, երբ անաստվածության բիրտ տարիներին ոչ միայն չէր խրախուսվում, այլև վտանգավոր էր ուզածդ շփումը եկեղեցու հետ, Վենետիկի Սուրբ Ղազար կղզու միաբանության հոգևոր հայրերից մեկը, հայր Ակլյանը, դիմեց ականավոր գիտնական Լևոն Հարությունյանին, եկեղեցին բոլորեկյան ճաշակով ու հմտորեն կանաչապատելու նախագծի խնդրանքով, քանի որ գիտեր նրա մասնագիտական բացառիկ կարողությունների մասին։ Լևոն Հարությունյանը անվարան և սիրահուժեր ընդառաջեց հոգևորականի խնդրանքին։ Դա այն օրերի համար հիրավի խիզախություն էր։ Գիտնականը մշտապես մտահոգված էր հայրենի բնաշխարը պահպանելու և բարելավելու խնդիրներով։ Մեծ գիտնականի եռանդուն ջանքերի և մասնագիտական համոզիչ փաստարկների շնորհիվ էր, որ Սևանալիչի առափնյա շրջակայքը լերկ ու քարքարոտ ավազուտներից ազատվելով կանաչապատվեց։ Շուրջ 2000 հեկտար ձգվող անտարաշերտը ոչ միայն լճի, այլև Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ուներ։ Հայաստանում ամեն ինչ համար արհեստական տնկած է։ Մատերի վրա հաշված անտառներ ունենք մենք բնական, հիմնականում տնկել են, և իրանց սերունդն է հիմնականում դա արել։ Ամեն թփի վրա դողալով, ամեն ծառի, հետո իրանց աչքի առաջ դա ոչնչացրին, շատ ծանր էր։ Բացի նրանից, որ ինքը կենսաբան էր, բուսաբան, ինքը նաև երկար տարիներ գլխավորել է կանաչապատման ճարտարապետական բյուրոն, որը փաստորեն նախագծել է Երևանի բոլոր այգիները, մոտ 20-25 տարի գլխավորել է բուսաբանության ինստիտուտում, և բուսաբանության ինստիտուտը այն դժվար տարիներին սյոտակի գիտահետազոտական հիմնարկեր, այդ միջոցները շատ էին, օգտագործում էին, դրանով ապրում էին։ Օղակաձև այգու հեղինակը կանաչապատման ինքն է եղել, Հաղթանակի այգի։ Բուսաշխարին նվիրված այն հսկայական գիտական ժառանգությունը, որ թողել է Լևոն Հարությունյանը, անգնահատելի է։ Մի ամբողջ գիտական հաստատության հասուչ էր անել այն, ինչ արեց բազմավաստակ գիտնականը. 50 ծավալուն մենագրություն, 300-ից ավելի գիտական, 400-ից ավելի գիտահանրամատչելի հոդվածներ ու հրապարակումներ և բազմաթիվ անտիպ մնացած նյութեր, որ կենսաբանության ոլորտի համար բացառիկ ներդրում են։ Գիտնականի 8 հատորով լույս տեսած ֆիտոթերապիա աշխատությունները նմանակը չունեն ոչ միայն Հայաստանում, այլև ողջ աշխարհում։ 4000-ից ավելի դեղաբույսեր ենթարկելով գիտական մանրազնին ուսումնասիրության, ներկայացվում են իրենց նշանակությամբ ու առանձնահատկություններով ոչ միայն հայերեն, այլև ռուսերեն և լատիներեն անվանումներով։ Լևոն Հարությունյանն իր ողջ գիտակցական կյանքում ոչ միայն Հայաստանում, այլև նախկին խորհրդային միության ամենատարբեր տարածաշրջաններում, ինչպես նաև արտերկրում, թե գիտական արշավախմբերի, թե անձնական նախաձեռնությամբ նյութեր հավաքելու շնորհիվ դիտանական աշխատանք կատարեց։ Շնորհիվ հանրագիտարանային իմացության գիտնականի աշխատություններից կարելի է տեղեկանալ բնության, նրա բուսական և կենդանական աշխարհի խորհրդավոր և առեղծվածային երևույթների մասին։ Դրանք ոչ միայն դասագրքային արժեք ունեն, այլև կարող են դառնալ յուրաքանչյուրի սեղանի գիրքը, ուղեցույց մարդու և բնության անզուգական աշխարհների միջև։ Գիտնականի Հայաստանի բնությունը և նրա պահպանության և հարստացման ուղիների աշխատությունը գիտական նշանակությունից բացի նաև խիստ արդիական ու բացառիկ ուսումնասիրություն է։ Գրքում հեղինակը զետեղել է իր ավելի քան 50 տարիների գիտական ուսումնասիրությունների արդյունքները։ Այսօրվա էկոլոգիական ծանր իրավիճակում հայտնված մեր բնաշխարհի համար աշխատությունը հիրավի բացառիկ նվեր է։ Գրքի տարբեր բաժիններում ներկայացված են ինչպես բնաշխարհի պահպանության, հարստացման, վերարտադրության հետագա անելիքները, այնպես էլ արհեստական անտառների ու կանաչապատման խնդիրները։ Ապշեցուցիչ է նկարելու այն մեծ ձիրքը, որի վերուստ շնորվել է գիտնականին։
Չգիտես նրան մեծ գիտնական անվանես, թե մեծ նկարիչ, ակադեմիկոս Լապին։ Իսկ ակադեմիկոս Թախտաջյանը, տեսնելով Լևոն Հարությունյանի նկարած բույսերը, հիացած ասել է. «Եթե դու գիտնական չլինեիր, հաստատ տաղանդավոր նկարիչ կլինեիր»։ Լևոն Հարությունյանի ստեղծած հարյուրավոր ու հազարավոր պատկերների հիմքը գծին տիրապետելու տաղանդն ու վարպետությունն է։ Մի հանգամանք առանց որի անհնար է պատկերացնել գեղանկարչությունը։ Գիտական միտքը փարվել է կերպարվեստին, նրա անսպար զգացողությունն ու զորեղ երևակայությունը ահավասի գիծն ու գույն մեկտեղված ստեղծել են այդ պատկերների զարմանալի գոյությունը։ Նրա արվեստի աշխարհը բնությունն է, շրայլ ու պերճաշուկ գույներով, որ Լևոն Հարությունյանի վրձնահարվածներից նոր շունչ ու խորհուրդ էին ստանում։ Այսպես է նրան գնահատել հայտնի գեղանկարիչ Կարեն Սմբատյանը, ով նկարել է գիտնականի դիմանկարները 3 անգամ, ամեն անգամ իր համար նրա կերպարում նոր բացահայտումներ անելով։ Հաստատ է մի բան, որ ինչքան կատարյալ է մարդը իր մտավոր ու բարոյական մակարդակով, այնքան ավելի կատարյալ է այն գործը, որին նվիրվում է։ Լևոն Հարությունյանի կատարելության գաղտնիքը գալիս է նրա ազնվազարմ տոհմի ակունքներից։ Հայրը, Վրամ Հարությունյանը, ղարցեցի ազդեցիկ մտավորական էր, երկար տարիներ աշխատում էր որպես դպրոցի տնօրեն։ 1926 թվականին Վրամ Հարությունյանը ամուսնանում է Անդրկովկասի հայտնի գործարար Սամսոն Բեկ Սումբատովի ազնվական դստեր գեղեցկուհի Աննայի հետ։ 1927 թվականին ծնվում է Հարությունյանների առաջնեկը Լևոնը։ Առաջ անցնելով ասենք, որ գիտնականի դուստրերը Անահիտը և Աննան ուղիղ գծով իրենց մեծ մայրիկի շարունակությունն են, և այս հանգամանքը մի ներքին բավականությամբ սիրում է շեշտել Լևոն Վրամիչը։ Առհասարակ Սմբատյանների նախնիները մեծ դերակատարություն են ունեցել մեր ժողովրդի պատմության ծիրի մեջ։ Սմբատյան տոհմի ազգանպաստ ու հայրենանվեր գործունեության մասին իրենց աշխատություններում հիշատակում են հայ նշանավոր գործիչներ, դասական գրողներ Խաչատուր Աբովյանը, Ռաֆին, Լեոն, ակադեմիկոս Մկրտիչ Ներսիսյանը, Սերո Խանզադյանը։ Իսկ հայ ժողովրդի երևելի զավակ Ղևոնդ Ալիշյանը իր սիսական աշխատության մեջ փաստում է, որ Սմբատյանները սերվել են Բագրատունյաց իշխանական տոհմից։ Հայտնի է, որ հռչակավոր Բագրատունիների հավատամքը ազգային արժանապատվությունն էր ու հայապահպան գործունեությունը։ Ներկայացնելով Սյունյաց աշխարհի Նախիջևան գավառի նոր ստեղանքի պատմությունը, Ալիշյանը հավաստում է. «Ի բնիկսն նշանավոր է Գերդաստան Սմբատյան համարյա Ալի Բագրատունյաց զարմե, որ և տերտերանց տուն կոչի վասնզի քահանայական զարմի անընդհատ հաջորդություն ունի»։ Գրքում Ալիշյանը գորովանքով հիշատակում է Սմբատյանների տոհմի նշանավոր հոգևորական Մեսրոպ Գրիգոր Սմբատյանցին։ Տեր Մեսրոպը, Գրիգոր Սմբատյանցը, Զարդիս, արքեպիսկոպոս, Շամախա, իբրևի 40 ամացետ է միաբանեջ միացնի զանազան, պաշտանմամբ և վաստակոգ սպասավորյալ աթորո։ Այսինքն 40 տարի ի վեր Մեսրոպ արքեպիսկոպոսը անձնվիրաբար ծառայել է հոգևոր աշխարհին։ 1872-93 թվականներին ավելի քան 20 տարի հայոց աղքատախնամ հոգաբարձության գործունեությունը ավելի հաստատուն դարձավ Սմբատյանցի ջանքերի շնորհիվ։ Հավատն առաստված Լևոն Հարությունյանը ժառանգել է իր նախնիների արյան կանչով, և այդ հավատն էր նրան զորավիկ եղել ողջ կյանքում։ Եթե ծիսակատարությունների իմ պատարակեր ինքը ներկա էր, մասնակցում էր, և սեղան նստելիս անպայման աղոթք մեր հայրները շատ եղել է, ես դեց հետը կատակում էի, ասում էի պատճանասնելը, ճիշտ ասա, դու տենսաբան ես, հիմա Դարվինի տեսությունն է, ճիշտ թե ասում էր ճան աստվածաշունչը, ասում էր Դարվինի տեսությունը գիտես հիմա ժխտում են։ Հայ մեծ դասական Սերո Խանզադյանը ևս 1969 թվականին իր հայրենապատում վեպում գրում է Սմբատյանների ծագման մասին և հիշատակում նրանցից մեկին. «Նորսի Բագրատունի Սմբատյանց, իշխանական տոհմից էր»։ Նորսը մեծ դեր է կատարել հայ ժողովրդի կյանքում, այսօր Նորսում այլևս հայ չկա։ Դիմագրավելով մեր ժողովրդին բաժին հասած պատմական դաժան փորձություններին, Սմբատյան տոհմը մշտապես հավատարիմ մնաց իր ազնվական նկարագրին, մնաց անդավաճան ու խրոխտ
փոխանցելով իր տոհմակիցներին գենետիկական անգնահատելի աստվածատուր շնորհները։ Կարապետ Բեկ Սմբատյանց, ցարական բանակի գեներալ, ով հայ ֆիդայական շարժման կազմակերպիչներից էր և առավել աչքի ընկավ Զեյթունի ինքնապաշտպանական մարտերում։ Փառավոր ռազմական ճանապարհ անցնելով, Կարապետ Բեկ Սմբատովը մասնակցել է նաև 1877-ի ռուս-թուրքական պատերազմին և հմուտ զորահրամանատարի համբավ ձեռք բերելով դարձել Սուրբ Աննայի շքնշանակիր։ Արտակ Ղուկաս Սմբատյան, եպիսկոպոս, թարգմանիչ, բանասեր, ուսանել է Դորպատի համալսարանում, տիրապետել բազմաթիվ լեզուների, զբաղվել գրական թարգմանչական գործունեությամբ։ Թարգմանաբերողների մեջ առանձնանում էին գործարար հայերը։ Անդրկովկասի, մասնավորապես Բաքու և Շամախի քաղաքների առևտրական կապիտալը անցել էր ձեռներեց ու բանիմաց բնածին ընդունակություններով օժտված հայ գործարարների ձեռքը։ Նրանք անգամ նավթի վերամշակման գործարաններ ունեին։ 1890 թվականին հիմնել էին հայոց շոգենավային ընկերությունը, ունեին շքեղ հյուրանոցներ, առանձնատներ, սերտկապեր ունեին արտերկրի, ինչպես նաև Մոսկվա և Սանկտ Պետերբուրգ քաղաքների հետ։ Մեծանուն բարերար Ալեքսանդր Մանթաշյանցը իր շուրջը համախմբելով հայկական խոշորը միջին մի շարք նավթարդյունաբերողների հիմնում է Ալեքսանդր Մանթաշյանց և ընկերներ առևտրային տունը։ Նրանց թվում էին նաև Լևոն Հարությունյանի պապը Սամսոն Բեկ Սմբատովը և հորեղբայրը Լևոն Բեկ Սմբատովը։ Իդեպ նրանք նաև ազգակցական կապ ունեին և պատահական չէ, որ վերջերս տեղի ունեցավ Ալեքսանդր Մանթաշյանցի թորան և Անահիտ Հարությունյանի հուզիչ հանդիպումը։ Սերունդների երթը շարունակվում է։ Մշտապես օրինակ ունենալով և ոգեկոչվելով իր ազնվական պապերի բարեսիրությամբ ու մարդկային նկարագրով, տոգորված լինելով նրանց խորը հայրենասիրությամբ ու առաքինի վարքոբարքով, Լևոն Հարությունյանը իր հոգու խորքում խորը ցավ ու կսկից ուներ նրանց դառը ճակատագրի համար։ Իր ճանապարհորդություն բնության գաղտնարաններում ուշագրավ ու ծավալուն գրքի ընծայականը նաև մեղադրական է ազնիվ հոգու բուրըն պորտքում ընդդեմ բռնատիրության ու կեղծիքի։ Նվիրում եմ մորական պապիս Սամսոն Բեկ Սմբատովի, նրա եղբոր Լևոն Բեկ Սմբատովի, դուստրերի Արաքսեայի և Արփիկի, որդու Սուրենի դուսապայծառ հիշատակին, ովքեր զոհ գնացին կոմունիստական բռնատիրության անհեթեթ մեղադրանքներին ու անլուր հալածանքներին։ Իմ կյանքը հեշտ չի եղել, անգամ ուսանելու տարիներին աշխատում էի, քանի որ հայրս ռազմաճակատ էր մեկնել, իսկ մենք 4 երեխա մնացել ենք մորս հույսին։ Սակայն մեր սերնդի մեջ մի զարմանալի սեր ու ձգտում կար դեպի ուսումն ու գիտությունը։ Գրում է գիտնականը մի ներքին ցավ ապրելով, որ այդ ձգտումը ավաղ այսօր այլևս այնքան էլ մեծ չէ։ Լևոն Հարությունյանը հայրական հոգացությամբ էր վերաբերվում իր եղբայրներին ու քույրերին, իր վրա էր վերցրել նրանց ոչ միայն կրթության, դաստիարակության ու մասնագիտական կողմնորոշման հարցերը, այլև մտահոգ էր նրանց կենսական խնդիրներով։ Կրտսեր եղբայրը Ալեքսանդր Հարությունյանը իրենից փոքր էր 13 տարով, նաևս ճանաչված գիտնական էր, իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, բազմաթիվ մասնագիտական մենագրությունների ու հոդվածների հեղինակ։ Մյուս եղբայրը Կարենը մասնագիտությամբ բժիշկ էր, վիրաբույժ, բժշկական գիտությունների թեկնածու, դասավանդում էր բժշկական համալսարանում, պրոֆեսոր Անդրանիկ Ճաղարյանի աշակերտն էր։ Ցավոք սրտի երկուսն էլ շուտ հեռացան կյանքից, և նրանց կորուստը անասելի ծանր էր Լևոն Հարությունյանի համար։ Ավելի քան կեսդարյա գիտամանկավարժական գործունեության ընթացքում Լևոն Հարությունյանը ըստ ամենայնի ընթերացում և օգնում էր իր այն սաներին, ովքեր սեր ու ձգտում ունեին սովորելու, և իր ողջ իմացությունն առավելագույնս փոխանցում էր նրանց։ Պատահական չէ, որ այսօր մեր հանրապետության դենդրոլոգիայի բնագավառի նշանավոր մասնագետներից շատերը Լևոն Հարությունյանի սաներն են։ Մեծ բանակ ասպիրանտների, դիսերտանտների միշտ օգնում էր, շատ-շատ դիսերտացիաներ եմ պաշտպանել, իր ղեկավարությամբ շատ Մոսկվայում էր կան աշխատող, դե Հայաստանում շատ-շատ արտասահմանում կան, շատ-շատ էր նույն պաշտպանել, առանձնահատուկ էր սիրում երիտասարդներին ու վերաբերյալ երիտասարդների հետ երիտասարդները։ Դուք միշտ մնացեք մաքուր ու անաղարտ, հերո նյութապաշտությունից ու շահախնդրությունից, ձեր հավատամքը նվիրումն է, որին որդեգրվել եք ողջ կյանքում։ Սա հատված է մանկավարժական համալսարանի ուսանողների սիրելի դասախոսին ուղված խոսքից հոբելյանական երեկոյի ժամանակ։ Ինքը միշտ, բացի իր հիմնական աշխատանքը,
ունեցել է 10 կամ ավելի հասարակական պաշտոններ ձրի 25-30 տարի գլխավորել է Հայաստանի բնություն ամսագիրը։ Գիտնականի հայրենասիրությունը ժողովրդին ծառայելու ձգտումը իր հավատամքն էր։ Բազմաթիվ հնարավորություն ունենալով ապրելու արտերկրում գերադասեց մնալ հայրենիքում և զբաղվել նրա բնաշխարհի պահպանությամբ։ Սկսած մարգարտաշրջարագրից առընկնող ժպիտից մինչև իմաստուն հայացքը նա մի լուսավոր միջավայր էր ստեղծում։ Երջանիկ է նա, ով երջանիկ է տանը, ասել է մեծերից մեկը Լև Տոլստոյը։ Լևոն Հարությունյանը երջանիկ էր, քանի որ երջանիկ էր տանը։ Իր կյանքի հավատարիմ ուղեկիցը Տիկին Սիլվան, որդին Սուրենը, թորները, դուստրերը Անահիտը, Աննան, նրան մշտապես սիրով ու գորովանքով էին շրջապատում։ Նրանցից յուրաքանչյուրի մեջ Լևոն Հարությունյանը թողել է իր տաղանդի մի մասնիկը, մշտապես նրանց հետ է, նրանց կողքին։ Հարությունյանը յուրաքանչյուրի հանդեպ ուներ յուրահատուկ վերաբերմունք, անչափ սիրում էր իր հմայիչ առաքինի տիկնոջը, Տիկին Սիլվային, նաև կարևորում նրա կարծիքը, խորհուրդները ոչ միայն երեխաների դաստիարակության, այլև իր գիտական ձեռնարկումներում։ Երբ 20 տարի առաջ հղացավ հայ բուսակի հիմնադրման գաղափարը, առաջինը խորհրդակցեց Տիկին Սիլվայի հետ, կյանքը ապացուցեց, որ չէր սխալվել։ Հայաստանի կրթական համակարգի համար նոր մասնագիտությունները չէին կարող անհաղորդ թողնել բնագավառի ճանաչված մասնագետներին, ովքեր իրենց ուժերը սիրով ներդրեցին հայ բուսակի զարգացման գործում։ Շատ կարևոր էր Լևոն Հարությունյան գիտնականին վստահելու, հավատալու գործոնը, և չնայած բազում դժվարություններին, որոնց հաղթահարելու համար մեծ ջանքեր էին պահանջվում, հայ բուսակը կայացավ։ Իր գիտական գործունեությունը ամբողջ թափով ծավալելու համար հայ բուսակի առաջին հաջողություններից հետո Լևոն Հարությունյանը բուհի ճակատագիրը հանձնեց իր զավակներին։ Երբ ես արդեն գործը դրել էի իր, այսպես ասած, հիմքերի վրա, սիրով այն հանձնեցի իմ զավակներին, Անահիտին և Սուրենին, և նրանք, պետք է ասել, շատ պատվով, այս մեծ սիրով այդ գործը այսօր շարունակում են, որով ես ավելի շատ ինձ հպարտ եմ զգում։ Այսօր ակնհայտ են բուհի հաջողությունները։ Երբ գիտնականը ծանր վնասեց ոտքը, որքան էլ հարազատները հորդորեցին, հրաժարվեց անհրաժեշտ վիրահատությունից, գերադասելով իր բուժման տարբերակը։ Գիպսը որ հանել էին, բժիշկները նայել էին, որ չի կպնում, այնքան մանր բանա, կտորների աբանտեր, որ չի կպնում, կարողա, եթե օպերացիա չանենք, գանգրենա կսկսվի էլի։ Բայց դե ինքը կենսաբան էր, ինքը լավ գիտեր, որ ինչից գանգրենա կսկսվի, ասեց, ոչ օպերացիա արեք, ոչ էլ գանգրենա, ես սպորտով իմ ոտը կվերականգնեմ, ուտենց սկզբից քայլելով երկար։ Այդ ոտը ջարդվելուց հետո մի տարի հետո Սևանից Երևան վազեց, Իզվեստիա թերթում իրա մասին գրեցին, ամենամեծ նվաճումը մեր երկրագնդի 4 կողմը 2 անգամ պտտվել ա վազելով, իրա վազած կիլոմետրերը
այդքան կազմը 80,000 կիլոմետր վազելա։ Ասկասերների ակումբ ստեղծվեց, դարավ դրա պրեզիդենտը, Իրան ընտրեցին պրեզիդենտ։ Եվ էլի տենց հետո ասենք շաբաթվա մեջ 5 օր վազում էին։ Կյանքի վերջին տարիներին Լևոն Հարությունյանը հրատարակության պատրաստեց Արցախի ֆլորան հույժ կարևոր և բացառիկ ուսումնասիրությունը։ Մեծանուն գիտնականը իր երկար տարիների անխոնջ ու հետևողական աշխատանքի շնորհիվ ներկայացնում է ոչ միայն Արցախի Հանրապետության, այլև պատմական Արցախի նահանգի բուսականության ավելի քան 2200 տեսակ։ Տիտանական այս աշխատանքը գիտնականի հոգու պարտքն էր, ասես, ու գիտնական քաղաքացու նվիրումը Արցախյան գոյամարտին։ Գրքի առաջաբանում կարդում ենք. Նվիրվում է Արցախի և համայն հայության այն ուսանող ուսանողուհիների պայծառ հիշատակին, ովքեր Արցախի համար ծանր ու բախտորոշ օրերին թողեցին ուսումը, զենք վերցրին ու միացան Արցախի ազատության, անկախության, պատվի ու արժանապատվության համար մղվող սուրբ պայքարին, և ընկան հերոսի մահով։ Կարդում ենք գրքի ընծայականում. Արցախի ֆլորան վերջի կորսն է եղել, ու այդ ժամանակ շտապում էր, շատն է բաներ անում, սենց ճղագրգիր էր, որ վայ, ես ինչ բան ուշացրին են, նկարում ուշացրին, կամ եմ բանապի բերեն ախր, ես պի վերջացնեմ։ Լևոն Հարությունյանի պատկառելի գիտական ժառանգությունը մեծ պատիվ է բերում հայրենական գիտությանը։ Էկոլոգիայի և կենսագործունեության միջազգային ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանի Մանկավարժական Ակադեմիայի ակադեմիկոս, Ռուսաստանի Դաշնության Հիմնարար Գիտությունների Ակադեմիայի իսկական անդամ, Միջազգային Ակադեմիայի ակադեմիկոս, Լոմոնոսովի անվան ոսկե մեդալակիր, Անանյա Շիրակացու մեդալակիր, կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Հարությունյանը 1998 թվականին Ամերիկյան Կենսագրական Ինստիտուտի կողմից արժանացել է ոսկե մեդալի և իր պատվավոր տեղը գրավել նրա նշանավոր մարդիկ համաշխարհային հանրագիտարանում։ Մեծ գիտնականը շատ անելիքներ ուներ, սակայն նման տաղանդաշատ մարդկանց մի քանի կյանքն էլ բավական չէ։ Նա մարդկանց բնության հետ կապող մի ինքնատիպ կամուրջ էր, լուսավոր արահետ, որ ձգվում է դեպի հավերժություն։